Բարև ձեզ, Հորիզոնը շարունակում է աշխատանքը։ Այսօր սեպտեմբերի 27-ն է, 44-օրյա Արցախյան պատերազմի տարելիցի օրը։ Ուղիղ 1 տարի առաջ այսօր Ադրբեջանի զինվաճուժերը հարձակվեցին Արցախի հանրապետության բնակավայրերի վրա։ Պատերազմի հետևանքով զոհվեցին հազարավոր զինծառայողներ ու քաղաքացիական անձինք, բազմաթիվ մարդիկ վիրավորվեցին ու հաշմանդամ դարձան։ Շատերը գտնվում են ադրբեջանական գերության մեջ կամ համարվում են անհետ կորած։ 44 օր անց, նոյեմբերի 9-ին Հայաստանի, Ռուսաստանի եւ Ադրբեջանի ղեկավարների կողմից ստորագրվեց երրակողմ հայտարարություն, ըստ որի Արցախի հանրապետության տարածքի մի մասն անցավ Ադրբեջանի վերահսկողության տակ, իսկ մնացած տարածքի անվտանգության ապահովումը ստանձնեցին ռուս խաղաղապահները։ Այսօր ժամը 11-ին Հայաստանի հանրապետությունում հայտարարվել է լռության րոպե։ Հայաստանի Հանրապետության վարչապետի մամուլի ծառայությունը տեղեկացնում է, որ Նիկոլ Փաշինյանն այցելել է Եռաբլուր զինվորական պանթեոն, ծաղիկներ խոնարել Արցախյան 44-օրյա պատերազմի զոհերի շիրիմներին, հարգանքի տուրք մատուցելով հերոս հայորդիների հիշատակին։ Նիկոլ Փաշինյանն առավոտյան այցելել է նաև զինվորի տուն, վարչապետը եւ ներկաները 1 րոպե լռությամբ հարգել են 44-օրյա պատերազմում զոհված հերոսների հիշատակը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը հեռախոսազրույց է ունեցել Արցախի հանրապետության նախագահ Արայիկ Հարությունյանի հետ։ Հայաստանի եւ Արցախի ղեկավարները քննարկել են Արցախյան 44-օրյա պատերազմի հետևանքների հաղթահարման ուղղված աշխատանքների ընթացքը։ Մասնավորապես անդրադարձ է կատարվել Ադրբեջանում պահվող հայ ռազմագերիների հայրենիք վերադարձի ապահովմանը, անվտանգային խնդիրների լուծմանը, ինչպես նաեւ Արցախում բնականոն կյանքի ապահովմանը, ենթակառուցվածքների բարելավմանը եւ բնակարանաշինության ընթացքին։ Երկուստեք ընդգծվել է, որ Հայաստանի եւ Արցախի կառավարությունները ներ դնելու են բոլոր ջանքերը հանուն Արցախի վերածննդի եւ հետագա զարգացման, ինչը կլինի 44-օրյա պատերազմում զոհված հերոս հայորդիների գործի արժանի շարունակությունը։
Արցախի Հանրապետության արտաքին գործերի նախարարությունը հայտարարություն է տարածել 2020 թվականի սեպտեմբերի 27-ին Ադրբեջանի կողմից Արցախի դեմ պատերազմի սանձազերծման տարելիցի կապակցությամբ հայտարարության մեջ մասնավորապես ասվում է. Մեկ տարի առաջ սեպտեմբերի 27-ին Ադրբեջանը Թուրքիայի եւ միջազգային ահաբեկչական խմբավորումների անմիջական մասնակցությամբ ու աջակցությամբ լայնածավալ պատերազմ է սանձազերծել Արցախի Հանրապետության դեմ։ 44 օր տևած ագրեսիայի ընթացքում Ադրբեջանն Արցախի բնակչության դեմ կիրառել է միջազգային կոնվենցիաներով արգելված ոչ ընդրողական զինատեսակներ, մեծ վնաս հասցնելով տնտեսական ու քաղաքացիական ենթակառուցվածքներին եւ շրջակա միջավայրին։ Պատերազմի հետևանքով հազարավոր մարդկանց կյանքեր են կորցվել, իսկ Արցախի Հանրապետության տարածքի մեծ մասն օկուպացվել է։ Հանցավոր երադաշինքի ագրեսիան հաջողվել է կանգնեցնել միայն տարածաշրջանում ռուսական խաղաղապահ առաքելության տեղակայման շնորհիվ։ Սակայն անգամ ռազմական գործողությունների դադարեցումից հետո Ադրբեջանը պետական մակարդակով շարունակում է ակնհայտ ագրեսիվ, հայատյաց և զավթողական քաղաքականությունը, կոպտորեն խախտելով բոլոր պայմանավորվածությունները, միջազգային իրավունքի նորմերն ու մարդասիրության սկզբունքները։ Առ այսօր Ադրբեջանում անմարդկային պայմաններում պահվում են բազմաթիվ ռազմագերիներ և պատանդներ, որոնք ենթարկվում են կտանքների և նվաստացուցիչ վերաբերմունքի։ Արցախի օկուպացիայի տարածքներում համակարգված կերպով իրականացվում է մշակութային ցեղասպանություն, հայկական պատմական ժառանգության ոչնչացում։ Պարբերաբար խախտվում է հրադադարը հոգեբանական ճնշման և ահաբեկման միջոցով Արցախը հայաթափելու նպատակով։ Այսօր առավել քան երբևէ հաստատակամ ենք ամրապնդելու և զարգացնելու մեր անկախ և ինքնիշխան պետականությունը և ինքնուրույն որոշելու մեր քաղաքական ապագան, բացառելով ցանկացած կարգավիճակ Ադրբեջանի կազմում։ Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի զինվորական քնչական գլխավոր վարչության հատկապես կարևոր գործերի քննության վարչությունում շարունակվում է Ադրբեջանի Հանրապետության ռազմաքաղաքական ղեկավարության կողմից Արցախի Հանրապետության դեմ ագրեսիվ պատերազմ սանձազերծելու արդիվ հարուցված քրեական գործի նախաքննությունը։ Քրեական գործի շրջանակներում պարզվել է, որ պատերազմի հետևանքով Արցախի Հանրապետությունում և Հայաստանի Հանրապետությունում զոհված զինծառայողների և քաղաքացիական անձանց ընդհանուր թվականակը կազմում է 3781 անձ։ Այսօրվա դրությամբ անհայտ է 231 զինծառայողի և 22 քաղաքացիական անձի գտնվելու վայրը։ Մինչ օրս Ադրբեջանի Հանրապետության կողմից Հայաստանի Հանրապետությունը հանձնվել գերեվարված ընդհանուր թվով 108 զինծառայող և քաղաքացիական անձ։ Վաշինգտոնի հայ համայնքը բողոքի ակցիա է կազմակերպել Ադրբեջանի դեսպանատան առջև, ցույցի մասնակիցները պահանջել են անհապաղ ազատ արձակել հայ գերիներին, արդարադատություն հաստատել Արցախի և հայ ժողովրդի համար և պատժամիջոցների ենթարկել Թուրքիային և Ադրբեջանին ռազմական հանցագործությունների համար։ As we come together, united with our brothers and sisters in Artsakh. Baykar, Baykar, Minchev Verch! Baykar, Baykar, Minchev Verch! Baykar, Baykar, Minchev Verch! Shame on Ali! Հայաստանի Հանրապետությունը Միացյալ Նահանգների դեսպան Լին Թրեյսին այցելել է Եռաբլուր Պանթեոն և հարգանքի տուրք մատուցել 44-օրյա պատերազմում զոհվածների հիշատակին։ Խորապես ցավակցում և մեր զորակցությունն ենք հայտնում Լեռնային Ղարաբաղի հակամարտության ողջ ժամանակահատվածում զոհված և վիրավորված անձանց ընտանիքներին, դեսպանի խոսքերն է մեջբերում դեսպանության Facebook-յան էջը։ Արցախյան երկրորդ պատերազմի մեկնարկի առաջին տարելիցի կապակցությամբ Հայաստանում Ֆրանսիայի նախկին դեսպան Ժոնաթան Լակոթը Facebook-յան իր էջում հրապարակել է Էֆելյան աշտարակի լուսանկարը, լուսավորված Հայաստանի Հանրապետության դրոշի գույներով։ Հայաստանում Եվրոպական Միության պատվիրակությունը հանդես է եկել հայտարարությամբ 44-օրյա պատերազմի առաջին տարելիցի առիթով, հայտարարությունում ասվում է. Հայաստանում Եվրոպական Միության պատվիրակությունը հարգում է զոհվածների հիշատակը, կարեկցում ապրուստի միջոցները կորցնողներին, իսկ պատերազմում վիրավորված բոլոր անձանց մաղթում է լիարժեք ապաքին, ու մենք վերահաստատում ենք մեր ցավակցությունը բոլոր ընտանիքներին, որոնք կորցրել են իրենց հարազատներին, բարեկամներին, հարևաններին և այլ մերձավորներին։ Եվրոպական Միությունը մշտապես հետամտել է հակամարտության խաղաղ կարգավորմանը։ Եվրոպական Միությունը պատրաստ է խթանել շփումներ, ապահովել մարդասիրական օգնություն և շարունակել իր աջակցությունը Հայաստանի վերականգնման, դիմակայունության և բարեփոխումների ուղղությամբ։ Գերմանիայում 3 անցկացվել են խորհրդարանական ընտրություններ, դրանց նախնական արդյունքների համաձայն ձայների մեծամասնությունը շատ քիչ տարբերությամբ հավաքել է սոցիալ-դեմոկրատական կուսակցությունը, նրանք ստացել են քվեների 25.8%-ը, մոտ 205 տեղ Բունդեսթագում, իսկ կանցլեր Անգելա Մերկելի քրիստոնեական դեմոկրատական միությունը ստացել է 24.1%-ը, 194 մանդատ, երրորդ տեղում կանաչների կուսակցությունը 14.6%-ով, սոցիալ-դեմոկրատների հաղթանակի Արագայում Գերմանիայի կանցլեր կդառնա կուսակցության ղեկավար Օլաֆ Շոլցը, նա կփոխարինի Անգելա Մերկելին, ով Գերմանիան ղեկավարել է 16 տարի։
3 Հայաստանում կատարվել է 5183 տեստավորում, որից հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 462 նոր դեպք, ունենք 565 առողջացած, 13 մահվան դեպք։ Կորոնավիրուսային հիվանդությամբ այս պահին փաստացի բուժում է ստանում 12235 պացիենտ։ Այսքանը մեր հաջորդ հանդիպումը ժամը 15-ին է առայժմ։Շանթ Գյումրի հեռուստաընկերության եթերին կարող եք հետևել ցանցային օպերատորների հետևյալ կապուղիներով. Ռոստելեկոմ 905-րդ ալիքով, Դելտատելեկոմ 48-րդ ալիքով, Տելեմաքս 2-րդ կամ 3-րդ ալիքներով, Օպտիկոմ 905-րդ ալիքով, Արփինետ 18-րդ ալիքով, Շիրակ Տելեկոմ 2-րդ ալիքով։